Այս զորակոչի ընթացքում, ունենք մեկ առանձնահատկություն, պաշտպանության նախարարի հրամանով կանոնակարգված է, որ ժամկետային զինծառայողները հետևում ունեն բջջային հեռախոսներ, իհարկե ովքեր ցանկանան, բայց մեկ պայմանով համապատասխան սահմանափակումները կա, որ այդ բջջային հեռախոսներով նկարահանումներ, ցայնագրություններ չկատարվեն։ Մեծ ամասնությունը, որը այսօր արդեն ներկայացնում են, մոտները կրում են բջջային հեռախոսներ։ Ամբողջ գործընթացի հիմնականում առողջական խնդիրներ ունեցողների, որոնք որ ունեն լուրջ առողջական խնդիրներ, ուղարկում ենք համապատասխան բժշկական փորձաքննությունների, միջև բուն զորակոչը։ Փորձաքննությունների արդյունքից ելնելով ընդունում ենք համապատասխան որոշումներ պիտանի զինվորական ծառայության, սահմանափակումով, իսկ եթե լուրջ առողջական խնդիրներ ունեն, բուժման ապագա տալիս են տարիքետում։ 6-ից 1 տարի և 3 տարի, որպեսի համապատասխան բուժումը իրականացնելուց հետո զորակոչվեն։ Եթե համեմատենք անցած զորակոչի տվյալներով, անցած զորակոչին ավագ տարիքից, որոնց որ նախկինում տվել են տարիքետումներ, 1 տարի, 3 տարի, 6 ամիս 422 հոգի համապատասխան բուժում ստանալուց հետո զորակոչեցին զինված ուժեր։ Նույնը այս զորակոչին, եթե նախորդ տվել են տարկետումներ առողջության պատճառով, մի արդեն փորձակնում ենք, ես կարծում եմ զորակոչի ավարտից հետո արդեն վերջնական թվեր ներկայացնելուց մոտավորը ոնց ասեմ, եթե իմի հետազոտությունների փուլը նորից եմ կրտնում, անցած զորակոչին է հստակ ասեց, այս զորակոչին զորակոչ ավարտից հետո միանշանակ ասեմ, հիմնական հիվանդությունները ասեմ, որ տարեստարի ասենք ազգաբնակության շրջանում զարգանում են, դա էլ կապում են որոշ տարածաշրջանների հետ, սրտանոթային հիվանդություններն են, ալերգիան, ալերգիկ հիվանդություններն են, բավականին լուրջ աչքա հիվանդություններով պարբերական է, հիմնականում պարբերական հիվանդությունը, որ արդեն գրանցում են մեզ մոտ, և մաշկային հիվանդություն։ Անցած զորակոչի համեմատ Հանրապետության Հայաստանյան վարչապետի կոչից հետո ես արդեն տվել եմ համապատասխան ինֆորմացիան, որ 142 նախատեսվածից 140-ից ավել մարդիկ վերադարձեն և զորակոչվեցին զինված ուժեր։ Ամառային զորակոչին, այս զորակոչին նույնպես գալիս են, վերջնական տվյալները կտանք հունվար 31-ից հետո զորակոչ ավարտելուց հետո։